Ողջույն, առաջին լրատվականի եթերում արտագնաց զրույցն է, այս անգամ մեր նկարահանող խումբը աշտարակում է զրուցելու են հրապարակախոս Սերժ Մանուկյանի հետ։ Պարոն Մանուկյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Փոխադարձորեն։ Եվ այսպես, անկախության հռչակագրի օրը վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղերձով է հանդես եկել, որտեղ նշում է, թե անկախությունը, պետականությունը, ինքնիշխանությունը, քաղաքացիությունը մտածողության բոլորովին ուրիշ բանաձևեր են, բոլորովին ուրիշ հարթություններ, և մենք ոտք ենք դնում այդ հարթությունների վրա, որդեգրում ու զարգացնում ենք այդ բանաձևերը հենց այսօր, հենց հիմա։ Եվ ուստի, ձեր գնահատականը անկախության հռչակագրի, ընդհանրապես անկախության, պետականության, ինքնիշխանության և քաղաքացիության հասարակությունը մեր այս առումով որքանով ունի այդ բարձր արժեքների նկատմամբ իսկապես մոտեցում, հարգանք և գիտակցություն, համեցեք։ Հայ ժողովուրդը դարերի ճամփա է անցել և խորխորատներ են եղել, խոչեր ու հութեր են եղել այդ ճանապարհին, ելևէջներ են եղել պատմական անցյալում, ի վերջո 1990 թվականի օգոստոսի 23-ին մենք ունեցանք անկախության հռչակագիրը, որը մեր ժողովրդի կյանքում շատ նշանակալի իրադարձում է։ Սա անկախություն, ազատություն, ամենաքաղցր բառը, ամենաքաղցր էությունը, դրանից ավելին անհատի համար, ժողովրդի համար, հասարակության համար սպասել անհնարին է, դա բարձրակետն է։ Ես ողջունում եմ, և ամեն հայ մարդ է դա ողջունում, իր հոգու խորքում, և լեզվի վրա, և սրտի մեջ, այնպես որ անկախության հռչակագիրը դա մեր էությունն է։ Ընդհանրապես այդ անկախությունը պահելու, ինքնիշխանությունը պահելու ուղղությամբ աշխատանքները ինչպես եք գնահատում, օրինակ կա այդ գիտակցությունը, որ դրանք բարձրագույն արժեքներ են, որոնց համար պետք է անել ամեն ինչ և անխնա։ Այո, պետք է անել ամեն ինչ, սակայնը կա հետը։ Ժողովրդի մի մասը ըմբռնում է դրա մեծությունը, վեհությունը, կարևորությունը, բայց մի մասի համար անտարբեր են, կա, չկա, այսօր իրենք հիշում են, որ անկախության հռչակագրի օրն է, թե չեն հիշում, մի մասը հիշում է, մի մասը չի հիշում, այսպես է մեր ժողովրդի կեցությունը, իրականությունը, սա է։ Ընդհանրապես այդ խորհրդային նոստալգիան շատերի մոտ է դեռ նստած, ինչ եք կարծում։ Խորհրդային նոստալգիան, կարոտախտը, կարոտաբաղձությունը կա, և դա չի կարող չլինել, անձամբ ես խորհրդային բուհում եմ սովորել, և երախտագիտորեն եմ դա հիշում, շատ լավ բաներ եմ տեսել խորհրդային ժամանակներում, բայց հիմա մարդիկ, հատկապես շատ ջահելներ, որոնք սովետական միության, սովետական կարգերի տակն ու սառը չտեսած, սկսում են գնահատականներ տալ և անպայման վատը, այդպես չի։ Իբրև հրապարակախոս անկախությունը ամենաշատը նաև ձեր գրչին էր պետք։ Իհարկե, ես ազատ և անկաշկանդ եմ ստեղծագործում, առաջ դա չկար, ճիշտ եք նկատում։ Պարոն Մանուկյան, առհասարակ որ չափով է Հայաստանը այսօր անկախ, որ չափով է կախված, կախյալ, որովհետև մի կողմից մենք խոսում ենք, որ այ ունենք անկախություն, անկախության հռչակագիր, մյուս կողմից տեսնում ենք, որ օրինակ մեր փոխարեն հաջող որոշումներ են կայացվում, մասնավորապես միջամտում են ընդհուպ մինչև մեր դասագրքերին, վերջերս հիշում եք օրինակ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության կոշտ հայտարարությունը, հայոց պատմության դասագրքերի հետ կապված, ընդհուպ մինչև ձևակերպումներ փոխվեցին, այս առումով դուք խնդիր չեք տեսնում։ Տեսնում եմ անշուշտ, գիտեք, Հայաստանի ազատության, անկախության այս իրողությունը բոլորի չի, որ կարողանում են առողջ ձևով ընդունել։ Ռուսները, կներեք, շարունակում են այսպես մեծապետական իրենց դիրքորոշումներով այդ դիրքերից նայել սովետական ժամանակներից եկող իներցիայի ուժով, մեզ ուզում են ինչ-որ բաներ թելադրել, գնահատականներ տալ, մենք մեր ժողովրդի պատմության գիրքն ենք,
շարադրում, այնպես ինչպես որ կա, նրանց դուրը չի գալիս, նրանց քիմքին այսպես ասած անհաճո է, սակայն մենք մերը պետք է անենք, եթե ոչ մենք ուրիշ ով պիտի անի մեր փոխարեն, իրենց նվագիտակ պիտի պարենք, այդպես չի։ Առհասարակ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո հայ հասարակության մեջ հստակ դիրքորոշում է փոխվել, հայ հասարակությունը այլևս Ռուսաստանին իբրև դաշնակից չի դիտարկում, մենք տեսանք, թե ինչպես ուղղակի ռուս-ադրբեջանական գործարք տեղի ունեցավ և նույնիսկ ռազմավարական պարտավորությունները Ռուսաստանը չկատարեց, տարբեր հարցումներով տեսնում ենք, որ Ռուսաստանի նկատմամբ այլևս այն մոտեցումը և վերաբերմունքը չէ, որը կար նախկինում։ Այդպես էլ պիտի լինի, որովհետև ժողովուրդը իր մեծ սրտով ընկալում է և իր մտածողության և հոգեբանության, այդպես հոգու քուրայով է անցկացնում և տալիս է համարժեք արձագանք, այնպես որ այդ արձագանքը ձեր նշած փաստերի արդիվ միանգամայն բնական է, այդպես էլ պիտի լինի։ Եթե դաշնակից ես, չես կատարում քո դաշնակցային պարտավորությունները, մենք քո ինչի համար քեզ հարգենք կամ սիրենք։ Մի բան էլ ասեմ, անցյալում միշտ ուրեմն հայ մտավորականները տեսել են երկու Ռուսաստան, սկսած Աբովյանից, Թումանյան, Օրհնվիային, այո, մինչև Պարուր Սևակ, բոլորը ունեցել են ռուսական կողմնորոշում։ Թումանյանը ինքն է ասել, ես ուրախ եմ, որ իմ ազգի ազատագրական նպատակները համընկնում են ռուս ցարի զավթողական նպատակներին, պարադոքսալ բան կա, չէ, բայց տեսեք, որ ճշմարտություն է ասել, Թումանյանը գնահատել է ռուս մեծ գրականությունը, որով մենք կարող ենք հաղորդակից լինել աշխարի մեծ գրականությանը, սակայն ինքը նաև տեսել է բացասական կողմերը, լույսն է տեսել և ստվերն է տեսել, նույնը մեր մյուս մտավորականները։ Իսկ այս վերջի տարիներին այս փաստը եկավ պատերազմի չաջակցելը, դաշնակցային պարտականությունները չկատարելը, եկավ և վերջնականապես լույս սփռեց ռուսական կողմնորոշման վրա։ Իրենք կներեք, խիստ եմ ասում, տմարդի վարվեցին մեզ հետ, ապերախտաբար վարվեցին, ամենանվիրյալ ազգը բոլոր ազգերի մեջ, Սովետական Միության և ընդհանրապես սոցիալիստական ճամբարի, ամենանվիրյալը մենք ենք, սա ոչ թե ասում եմ ինչ-որ ինքնագովության այստեղ պահ կա, այլ սա իրողություն է, բայց մեզ դավաճանեցին։ Դավաճանեցին և տեսնում ենք արդեն Բելարուսի նախագահը ինչպիսի հեգնանքով է խոսում Լուկաշենկոն, ասում է հայերը ընդհանրապես ում են պետք։ Դե գիտեք, ամեն մարդ նա կոլխոզի նախագահի մակարդակից հավանաբար չի բարձացել և այդպես տապորով այդպես է կտրում, բայց Լուկաշենկոները կգան ու կգնան, սակայն հայ և ռուս ժողովուրդների ես ընդգծում եմ, բարեկամությունը եղել է կա ու կմնա։ Նարպես աշտարակի ձեր պատուհանից դուք ինչպես եք նայում խնդիրներին, գրում եք, շարունակում եք գրել, այո օրինակ ոչ միայն Հայաստանը հիմա անկախությունից, ինքնիշխանությունից և քաղաքացիությունից է խոսում, այլ նաև շատ է կարևորում այս պահին խաղաղությունը, որ օդու ջրի նման պետք է և պետք է ունենանք խաղաղության պայմանագիր, գոնե պարբերաբար այդ մասին խոսվում է ու դուք գիտեք այդ, ընդհանրապես պատկերացնում եք, հավատում եք տարածաշրջանում խաղաղության հաստատմանը և աշտարակի ձեր պատուհանից ինչպես եք դիտարկում այս խնդիրները։ Աշտարակի պատուհանից երևում է այն, ինչ որ կա աշխարում բոլոր անցուդարձները, հիմա Փառք Աստծո լրատվության միջոցները այնքան շատ են և հասանելի, որ մենք ամեն ինչին հաղորդակից ենք լինում, տեսնում ենք այն, ինչ որ ասենք մի ուրիշ տարածաշրջանից են տեսնում, այնպես որ մենք ընդհանուր կյանքի համակայլ ենք գնում, չառանձնացնենք աշտարակի պատուհանը։ Իսկ ինչ վերաբերում է ստեղծագործյանը, ես աշխատում եմ իմ ուժերի կարելույն չափով բարին սերմանել, լավը սերմանել, լավ օրինակը ներկայացնել։ Այ ես ձեզ այսօր կտամ ուրեմն իմ վերջի հրապարակումը,
վայրի աղավնիների ազնիվ բարեկամը վերնագիրը։ Ուրեմն այդտեղ ինչի մասին եմ գրել։ Բարի օրինակի քարոշչություն եմ արել, ներկայացրել եմ։ Մի տղա կար Ծերուն Սիմոնյան, ուրեմն նա նվեր է ստանում վայրի աղավնիների մի զույգ, ճուտ, բերում է տուն, նա ստանում է ալագյազում, այսպես ասած, այն քրդերի եզդիների դա բնակավայրն է, իրեն նվիրում են, ինքը մեքենայով բերում է, հասցնում է ոսկեված, հանում է տանիքը, այնտեղ պայմաններ է ստեղծում, ջուրու կեր է դնում ու ետ է գնում։ Ասում են օրեր, գալիս տեսնում է, այդ երկուսը արդեն թռել են, թևեր են առել, գնացել են, և բերել են հյուրեր, 10 զույգ, այդ 10 զույգը ձվադրում են, ձագեր են ունենում, հետո դառնում են 300, այսինքն էլի հյուրեր են բերում, այս 300-ին փաստի առաջ է կանգնում այս մարդը, ինչ անի, հոչի մորթի կամ բան անի, ինքը շատ բարի և վնասեր տղա է լինում, գործնականում, ոչ թե խոսքով, գնում է մի տոննա կեր է առնում, այդ բոլորին կերակրում է, ձմռան սառնամանիքին պահպանում է, գարնանը բաց է թողում բնություն, և մեր բնությունը այդ տարի կոտորվել էին ցրտից, ուրեմն ավայրի աղավնիները, ինքը բարենպաստ պայմաններ է ստեղծում, աճում են և գնում են բնությունը նորից հարստացնելու։ Տեսեք, մեկ մարդը այդքան բան արեց, ես այդ լավ օրինակն եմ պրոպագանդում։ Պարոն Անուկյան, մտավորականի խոսքին սպասող կա այսօր։ Իհարկե, և կա, և չկա։ Մտավորականի խոսքին նրանք են ունկնդիր, ովքեր որ իրենց հոգու ատաղծում ունեն այդ դաշտը, իսկ ովքեր որ չունեն, նրանց համար ինչ ուզում ես խոսի, մարգարիտներ ուզում ես շախտուր բերանիցդ, նրանք դաշտը շատ չի բևեռացված, նույն գրողների, հրապարակախոսների, ինչպես հասարակության մեջ սևերի և սպիտակների բաժանում կա։ Շատ տար ըմբռնումներ կան մարդկանց մեջ, երևի հայ մարդկանց մեջ հատկապես, ինչքան մարդ այնքան բնավորություն, ինչքան մարդ այնքան ըմբռնում, այնքան կեցվածք, այնքան գնահատություն։ Ես չգիտեմ, դա այդպես է, բայց կար ժամանակ, որ մի քիչ ավելի լրատվամիջոցները քիչ էին, հասանելի էին բոլորին, ասենք Հայաստանի գլխավոր թերթը լույս էր տեսնում 350,000 օրինակով, դա բոլորի տները գնում էր, և այդ գաղափարները հասնում էին բոլորին, հիմա էլ հեռուստատեսություն կա, համացանց կա, ամեն ինչ կա, բայց ամեն տեղ մի տրիբուն դարձած իրենց հոսքն են պրոպագանդում, և տարբեր, տարամերժ, իրարամերժ, մի խոսքով են մարդն էլ խեղջ ու կրակ է, էլի չգիտի որ կողմը գնա, որն է ճիշտը, որը սխալը, որն է լույսը, որը ստվերը։ Ինչպես կողմնորոշվել։ Պետք է առողջ հոգեբանությամբ, առողջ մտքով նայել այդ երևույթների։ Երբ շատ է ատելությունը։ Շատ է ատելությունը, եթե այդ մարդու մեջ այդ աղտաղձը չկա, այդ հիմքը չկա, ինքը չի ատի։ Ինձ ինչքան էլ որ տրամադրեն մի ուրիշի դեմ, վատ ես չեմ կարող տրամադրվել, ես չեմ կարող ազդվել, իրենք չեն կարող ներգործել իր վրա, իմ վրա։ Ես ունեմ իմ սեփական ըմբռնումները, իմ սեփական դիրքորոշումը, իմ հայացքները։ Աշտարակում ենք, կա այստեղ մշակութային կյանք։ Իհարկե կա։ Փորձում են իհարկե անել, և մշակութի տուն կա, նկարիչներ կան, երաժիշտներ կան, ստեղծագործում են։ Բացեք, ամեն ինչ կենտրոնացած է Երևանում, այս առումով ես ճիշտ ասեմ երևանյան մշակութային կյանքն էլ իսկ չի բավարարում, դա առաջ բանը չի, առաջ ավելի համախումբ էին, առաջ ավելի մշակութային իրադարձությունը իրոք իրադարձություն էր լինում, հիմա ինչ-որ մի նեղ խմբի համար և գովազդում են, այդ գովազդն էլ է շատ բան փչացնում, մի անարժան մարդու բռնում են, գովազդում են։ Ես ձեզ մի բան ասեմ, վերջերս համացանցում 4 հաղորդում եղավ, և ուզում են այդտեղ ուղորդել, ինչ-որ կարծիքներ ուղորդել, ներկայացնում են երկիշներին, ուրեմն սկսում են Հայկանուշ Դանելյանով, հայ երկիշներ, Հայկանուշ Դանելյան, Զարա Դոլուխանովա, գալիս ասում են Թաթա Սիմոնյան, Աշոտ Ղազարյան,
որոնք շատ այնքան չնչին բան են ներդրել հայ մշակույթի, շատ էլ ինչ որ բան ունեն, լսարան ունեն, ովքեր են այդ լսարանի մարդիկ, Հայկանուշ Դանելյան լսողը կարող է գնալ իրենց լսել, բայց լսողներ կան ցավոք սրտի, ռաբիսը, ռաբիս կոչվածը ամեն տեղ է, ասում եմ գրականության մեջ, գրականության մեջ էլ գիտեք ինչ կա, մի խոցելի եւ խոտելի բան կա երևույթ, ում գլխից ինչ ասնում է, ասում է գիրք եմ գրել, ոչ գրախոսություն կա, ոչ գրակնություն կա, փող ունես, տանում են, խմբագիր են վարձում, մի քիչ էսպես կոկում են լեզվավոճական կողմը եւ տպագրում են, հետո էլ իմ գիրքը, գիրքս, էսպես սկսում են բաներ ներկայացնել, այդ ինչ որ ժամանակ կգա, թողում են ընթերցողին, որ բանանի, չէ, ընթերցողը որոշի, ասում են ժամանակը ընթերցողը իրենք կորոշեն, թե որ գիրքն է արժանի, որը ոչ արժանի, ամեն ինչ իր տեղը կգնի, բայց այդպես չի, ովքեր այսօր շատ պրոպագանդում են, քարոզում են, նրանք էլ ինչ որ տեղով հաջողության են հասնում, բայց սա երևույթական հաջողություն է, ակայուն հաջողություն չի, այնուամենայնիվ լավ գրականությունը ժամանակի քննությունը կբռնի եւ այս ժամանակաշրջանը կհաղթարի։ Խաղաղության հետ կապված չի ասացիք ձեր գնահատականները։ Խաղաղությունը քաղցր բան է, իսկ եթե դուք ուզում եք իմանալ խաղաղության պայմանագիրը, ես դրան չեմ հավատում, թուրքը եւ հայը բոլորն են ասել եւ կյանքը պրակտիկան է ցույց տվել, անհամատեղելի են, օրգանապես անհամատեղելի են, եւ եթե ազերիները կհամաձայնվեն մեզ հետ կնքել խաղաղության պայմանագիր, կներեք խիստ եմ ասում, նրանք կթելադրեն իրենցը շատ անարդար, շատ ոչ օբյեկտիվ, շատ ոչ ազգանպաստ մեզ համար, դեպի հիմա հենց սահմանադրությունն են, սահմանադրությանն են հղումանում եւ սահմանադրության հռչակագրին, մենք կարող ենք սահմանադրությանը նրանց միջամտել, ասել դուք ես բանը սխալ եք գրել, նրանց ինչ իրավունքն է, քիթը խոթում են մեր գործերի մեջ, մեր սահմանադրության, մեր հռչակագրի, դա մեր նվաճումն է, որը երբեք չի կարելի զիջել, այդ մեր ժողովրդի գիտակցությանը, այն փոքրից մինչև մեծը, դա պիտի հասցնել, որ ընդվզենք, մենք պայքարենք, մենք չհլու հնազանդ չլսենք, ով են դրանք, նախկին չոբանները, քոչվորները, որոշ այսպես չափով հաղթեցին Արցախյան վերջին պատերազմում, դե հաղթեցին, բայց գիտեք ինչ, շատ օբյեկտիվ եւ ոչ օբյեկտիվ պատճառներ կային, չկար այն մարտական ոգին, որի մասին մենք մտածում էինք, չկար այն համախումբը, որը պրոպագանդել էին այդքան տարիներ մեզ, հա, տարածաշրջանի ամենամարտունակ բանակն է, եւ այդպես կար այն ժամանակ, որ դա ասվում էր, այդպես էլ կար, բայց հետո թուլացավ, հետո սկսեցին այդ զորապետերը, փոքրից մեծ, այն սերժանտից սկսած, իրենք նախ կիրթ չէին եւ ոգով լծված չէին, մի մասը, բոլորին չի կարելի ասել, եւ վատ ղեկավարվեց բանակը, պատերազմը վատ ղեկավարվեց, անգրագետ ձևով ղեկավարվեց, որի արդյունքում սա պիտի լիներ, իցավ մեր սրտի, մի բան էլ ասեմ, հեռուստացույցով ամեն օր լսում ենք, այն տխրահամբավ Արծրուն Հովանիսյան կար, հաղթում ենք, հասել են մերոնք էսիշ տեղը, էնիշ տեղը, մեկ էլ տեսնում ենք, որ մտել են Շուշի, թշնամին մտել է Շուշի, բայց ոնց եղավ, դա տակտիկական, ուրեմն մարտավարական հնարք է, շուտով մենք ուրեմն ներս կքաշենք, կշրջապատենք, դրանց կոչնչացնենք, չգիտես ինչ, այսպեսի սուտ խոսքերով ժողովրդին կերակրում էին, չի կարելի այդպես վարվել, եւ դրա համար մենք շատ կոտրվեցինք, հոգեբաներն էլ շատ կոտրվեցին։ Պարոն Մանուկյան, չեք կարծում, որ այն ժամանակ, երբ հայտարարվում էր, որ մենք ամենամարտունակ բանակն ունենք, անխնա ձևով թալանվում էր հենց այդ բանակը, ես նկատի ունեմ, դուք գիտեք նախկին իշխանությունների օրոք, թե ինչպես էին զինվորականները ուղակի հարստություն դիզում, ինչի հաշվին հենց նույն բանակի։ Ուրեմն այս ճանապարհով, որ գնում ենք Երևան, աշտարակից Երևան, այնտեղ Ձախի կողմը, Ձախակողմյան մասում շինություններ կան, այս ումն է, թե գեներալ այս ինչին է, մի ուրիշ տեղ գործարան է, այս ումն է, գեներալ այն ինչին է, հա,
Եվ այդպես են հիշեցնում է Թումանյանի չախչախ թագավորի հեքիաթը, ասում է. Էսում արտերն են չախչախ թագավորինը, էսում սարերն են չախչախ թագավորին։ Գեներալը ինչ իրավունք ունի այդքան բան ստանա ունենա։ Ում հաշվին, բանակի հաշվին, զինվորի հաշվին։ Զինվորին պահում էր ծնողը, դա բոլորը գիտեն իրողությունը, սկսած գուլպաներից մինչև բաճկոն, զինվորական ծնողն էր գնում։ Հա, ծնողին ասում են, մի հատ էստեղ էս կայանք կա, պիտի դու գաս, ջուր անցկացնես, այն մյուսին մուրիշ, այդպես չի կարելի։ Եվ այդ գումարները իրենք էին տանում, այդպես բանակ չեն պահում։ Եթե ասում է, դու չես կերակրում քո բանակը, դրա տակ հասկանանք, չես պահում, պահպանում քո բանակը, ապա ստիպված կլնես կերակրելու ուրիշի բանակը։ Մենք այդ դժվարին կացության առջև ենք կանգնած։ Շնորհակալ եմ պարոն Մանուկյան զրույցի համար։ Հիշեցնեմ, որ զրուցում էինք հրապարակախոս Սերժ Մանուկյանի հետ։